Բարև ձեզ։ Դուք դիտում եք հայկական աշխարհ հեռուստանախագծի հերթական թողարկումը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Փարիզյան ցուցահանդեսում հայկական ցուցադրության շուրջ գրանցված միջադեպն ի տարբերություն հայաստանյան սուղ արձագանքների լայն քննարկման արժանացավ Սփյուռքում։ Կարելի է հասկանալ վրդովմունքն այն մարդկանց, ովքեր ոչ թե լսել, այլ իրենց աչքերով են տեսել հայկական պատմական մշակութային արժեքների նվաստացումը։ Բանն այն է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն վերջին պահին որոշում է կայացնում հանել հայկական հուշարձանների տեղադրման և կառուցման մասին պատմական տվյալները, ընդ որում չի թաքցվում, որ դա արվել է թուրքերի և ադրբեջանցիների պահանջով։ ՅՈՒՆԵՍԿՕ-ում Հայաստանի դեսպան Շարլ Անզնավուրն է հրաժարվել մասնակցությունից։ Ցուցահանդեսի իր բացման խոսքում դժգոհել է Ֆրանսիայում Հայաստանի դեսպան Վիգեն Չիթեչյանը։ Իր տարակուսանքն է հայտնել Հայաստանի մշակույթի նախարարությունը։ Հարցի առաջանում կարելի է խուսափել այդ տհաճ միջադեպից։ Այսօրվա քննարկմանը կմասնակցեն Երևանում մշակույթի նախարարությունը կներկայացնեն Երանուհի Մարգարյանը, մշակույթի նախարարության մշակութային ժառանգության և ժողովրդական արհեստների վարչության գլխավոր մասնագետ պատմաբան Բարև ձեզ, և Սվետլանա Սահակյանը, մշակույթի նախարարության արտաքին կապերի վարչության պետ պատմաբան, անցնենք Լոս Անջելեսին, դերենի խնդրեմ, դու եթերում ես։ Բարի երեկոներ, այսօրվա Լոս Անջելեսի Շանթի տաղավարի մեր հյուրն է ճարտարապետ Հովհաննես Կարաբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Կարաբեկյան։ Մոսկվայում Վահե Ավանեսյանն է, խնդրեմ Վահե։ Բարի երեկոներ, այսօր Մոսկովյան տաղավարում մենք հյուրընկալել ենք Արմեն Ղազարյանին, պարոն Ղազարյանը արվեստագիտության դոկտոր է, Ռուսաստանի ճարտարապետության պատմության և տեսության ինստիտուտի բաժնի վարիչ, նաև պետք է ասեմ, որ վերջերս լույս է տեսել պարոն Ղազարյանի մի 4-հատորյա աշխատություն, որտեղ ներկայացված է Անդրկովկասի 7-րդ դարի եկեղեցական ճարտարապետությունը։ Շատ բարի, բարև ձեզ։ Բերութում Շիրաս Ջերեջյանն է, հրամեր Շիրաս։ Բարևներ, Բեյրութի ռադիոսեվանի դաղավարի մեր այսօրվա հյուրն է Սակո Արյան, բանաստեղծ հրապարակախոս։ Բարև ձեզ, բարև ձեզ, արգելի բանաստեղծ։ Գանք բուն ցուցահանդեսին, որին դուք մասնակցել եք, ներկայ եք գտնվել նախապատրաստական աշխատանքներից մինչև ավարտը։ Հենց այդ նախապատրաստական աշխատանքներով կամ ցուցահանդեսը մշակելիս կարելի էր կանխատեսել այսպիսի բան և խուսափել գոնե այդ փուլում դրանից։ Ով կպատասխանի այս հարցին։ Իհարկե խուսափել հնարավոր չէ, կանխատեսել միշտ էլ հնարավոր է, և մենք կանխատեսում ենք։ Նայրոբիում, երբ քննարկում էր 2010 թվականի նոյեմբերին մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ցանկերի համալրման հարցը, խնդիրը, գիտեք, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայացրել էր խաչքարի խորհուրդն ու խաչքարագործությունը հայտը, արժեքը։ Այն ժամանակ ևս Ադրբեջանը իր ընդվզումը ցուցադրեց, ինքն բողոքարկեց։ Կոնկրետ ինչի դեպքում։ Այո, բողոքարկում էր նշելով, որ ադրբեջանցիները նույնպես ալբանացիները, իրենք ժառանգորդ են համարում իրենց ալբանացիների և ալբանական։ Եվ խաչքարային ժառանգություն։ Այո, ունեն խաչքարային մշակույթ և նույնիսկ բերել են այնտեղ իրենց ազգային փոքրամասնություններից ուդիների ներկայացուցիչ, փորձելով ցույց տալ, որ ունեն այդ մշակույթը, իրենք էլ ունեն խաչքարեր եւ այլն։ Իհարկե համարժեք պատասխանը ստացվեց պատմական տեղեկանքով ամեն ինչով, ճիշտ համարժեք ադեկվատ պատասխան այն ժամանակ եղավ։ Եվ ի պատիվ իրեն ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւս այդ հարցում կանգնեց Հայաստանի կողքին, փորձեց չքաղաքականացնել ինքը մշակութային կառույցը եւ փորձեց քաղաքական խնդիրների մեջ ներգրավել։ Իհարկե խուսափել երբևիցե հնարավոր չէ, նման քանի դեռ Ադրբեջանը նման քաղաքականություն է վարում։ Բոլոր, այսինքն դուք որ Փարիզ գնում եք, գիտեիք, որ նման բաներ կարող են լինել։ Այո, մենք չենք վստահ չենք, բայց կանխատեսում ենք, որ նման երևույթ հնարավոր է, բայց դրան հետ միասին մեկտեղ մենք պատրաստվել ենք։ Տեսեք, մենք մեզ այդ խաչքարի ցուցահանդեսի հայեցակարգը մշակելիս մենք հայեցակարգը բխեցրել ենք մեր հայտից։ Խաչքարի մշակույթը Հայաստանի Հանրապետությունում և աշխարհասփյուռ, աշխարհի տարբեր անկյուններում ապրող հայկական համայնքներում կենթանի ժառանգություն է, կրողներ են, աշխարհով մեկ սփռված մշակույթի տեսակ է։ Հայտի այդ ձևակերպման դեմ որևէ մեկը չի բողոքել։ Փորձեցին Նայրոբիում բողոքել, ադրբեջանցիները բողոքում էին։ Փարիզում։ Փարիզում որևէ մեկը դրա դեմ բողոքել չէր կարող, հայտում այդ ձևակերպումն է տրված։ Սակայն այս անգամ արդեն ադրբեջանցիները, քանի որ հայեցակարգն ընտրելիս մենք ելել ենք այն մտայնությունից, որ ներկայացնենք խաչքարային մշակույթը թե Հայաստանում, թե Լեռնային Ղարաբաղում,
Հայաստանում եւ թե Թուրքիայի տարածքում, որտեղ մենք ունենք պատմական, պատմամշակութային հսկայական ժառանգություն, այս պարագայում Սուրբ Խաչի եկեղեցի ներախթամարի ընտրվել եւ Ջուղան որպես անհանդուրժողականության մշակութային վանդալիզմի դրսեւորում։ Այո, մենք եւս պետք է ինչպես Ադրբեջանը, մենք եւս պետք է ցանկացած միջոցառում, ցանկացած ամբիոն, թեև նորից եմ կրկնում, ՅՈՒՆԵՍԿՕ-ն ինքը այն ժամանակ չգնաց այդ ադրբեջանական կողմի սադրանքներին, այնուամենայնիվ փորձը կատարվեց ադրբեջանի կողմից, օգտագործեցին ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբիոնը, ինչու մենք էլ չպետք է օգտագործենք, մենք էլ ենք օգտագործել, ներկայացրել ենք Ջուղա եւ փորձել ենք այդ պատեհ առիթը օգտագործել ցույց տալու համար, որ այո, նման մշակութային հրաշքներ գեղեցիկ արվեստի եւ մշակույթի այս դրսեւորումը վտանգված է Ադրբեջանի Հանրապետությունը։ Կարծեմ հենց ՅՈՒՆԵՍԿՕ-ն է Ջուղայի խաչքարերը վերցրել իր հովանու ներքո եւ ճանաչել, այդպես է, որ ոչ, Ջուղայի խաչքարերը հայկական գերեզմանոցը ՅՈՒՆԵՍԿՕ-ի որևէ ցանկում ներգրաված չէ։ Եվ ՅՈՒՆԵՍԿՕ-ին երբ փորձում ես դիմել եւ խնդրել կամ, չգիտեմ, պահանջել, որ դատապարտի նման վանդալիզմը, ՅՈՒՆԵՍԿՕ-ն ինչ բոլոր դեպքերում ցանկացած, թեկուզ Հայաստանը լինի կամ այլ պետություն, նա առաջին հերթին նայում է իր ցանկերում, եթե արժեքը իր որևէ ցանկում ներկայացված է, ներգրավված է, ապա իր բողոքի ձայնը կարտահայտի։ Հակառակ դեպքում ասում է սա քաղաքական։ Լսենք Սվետլանա Սահակյանին։ Այսինքն գազմակերպչական բոլոր հարցերը հարթ էին գնում ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ եւ մենք այստեղ որևէ մտաբախություն պիտի չունենայինք, բա երբ ի հայտ եկավ այն ինչ տեղի ունեցավ այդ։ Ուրեմն ես կարող եմ ասել հետեւյալը, որ երբ որ նախապատրաստում է ինքը ցուցահանդեսը, աշխատանքները հստակորեն իրականացում են համակարգող մի շարք կառույցների եւ մարմինների միջոցով։ Դուք շատ լավ տեղեկացված եք եւ գիտեք, որ ցանկացած հարաբերություն արտաքին աշխարհի հետ մենք իրավունք ունենք իրականացնելու եւ իրականացնում ենք արտաքին գործոստ նախարարության կամ այլ երկրում մեր դեսպանատության միջոցով։ Տվյալ պարագայում, երբ որ մենք նախապատրաստում ենք ցուցահանդեսը, մենք համագործակցում ենք ոչ միայն մեր դեսպանության հետ, Ֆրանսիա, այլև ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հայաստանի մշտական ներկայացության հետ։ Անշուշտ, երբ որ գնում էր բանակցային գործընթացը եւ նախապատրաստական գործընթացը, այն ինչ որ պահանջում էր Հայտի ձևակերպման հետ, համաձայնեցման հետ, այդ ամբողջը արվում էր համապատասխան այդ օղակների միջոցով։ Այդ օղակներում խնդիրներ մենք չենք ունեցել։ Չենք ունեցել, եւ տարօրինակը այն է, որ երբ որ այդ օղակների միջոցով փաթեթը, անգամ հայեցակարգը եւ անգամ այն նյութերը, որոնք պետք է ՅՈՒՆԵՍԿՕ-ում հետագայում որպես ցուցահանդեսի նյութ ներկայացվեն, փոխանցվել են ՅՈՒՆԵՍԿՕ, ըստ էության մենք իրենցից պատասխան, որ այս կամ այն լուսանկարը կամ ենթագիրը, որը պիտի լուսանկարինքից ներկայացվեր, ընդունելի չի համարվում ՅՈՒՆԵՍԿՕ-ի համար։ Այսինքն, ըստ էության մենք շատ համոզված ենք եւ վստահ, որ մենք որևէ խնդիր ՅՈՒՆԵՍԿՕ-ում նախապատրաստվելիք եւ ներկայացվելիք ցուցահանդեսի պարագայում չունենք։ Եվ եթե այդպիսի խնդրին բխող մտավախություն, անշուշտ բոլոր դեպքերում մենք որոշակի մտավախություն ունենք, հաշվի առնելով, որ Ադրբեջանը իսկապես օգտագործում է ցանկացած եւ պատեհ առիթ եւ ամբիոն, փորձելով ասել, որ այս կամ այն հուշարձանը ոչ միայն հայկական է, այլեւ ադրբեջանական է, կամ այս կամ այն երևույթը թե մշակութային ժառանգության կրողը ոչ միայն հայերն են, այլև ադրբեջանցիները եւ այլն։ Մենք դա կարող ենք ենթադրել։ Արբիտրը ՅՈՒՆԵՍԿՕ-ն է։ Մեր խնդիրը ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ է։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն ինչ ինչ դուք նկարագրում եք այդ պահը, որևէ խնդիր չի ունեցել։ Ոչ, չի ունեցել։ Երբ է առաջացել։ Խնդիրը երբ է առաջացել։ Խնդիրը կարելի է ասել, որ առաջացել է ըստ էության ցուցահանդեսը բացվելուց մոտավորապես 1-2 օր առաջ։ 1-2 օր առաջ։ Եվ այսինքն ժամ առաջ, դե մի քանի ժամ առաջ մեզ հայտնի է դարձել ըստ էության, որ 1-2 ժամ առաջ է պատկերը մեր առջև դրվել, բայց մեր ունեցած տեղեկատվության, որը մեր անձամբ մասնակիցները ցուցահանդեսի Երանույն ինքը եղել է ցուցահանդեսի այդ ամբողջ ընթացքում Փարիզում, կարող է վկայել, որ այնտեղ տպավորությունը այսպիսին էր, որ ադրբեջանական կողմը հանձինս Ադրբեջանի նախագահի տիկնոջ, որը համարվում է Ադրբեջանի ՅՈՒՆԵՍԿՕ-ի բարի կամքի արտահայտող դեսպանը, կարողացել է այս կամ այն եղանակով ճնշել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարության վրա, հիմնավորելով, որ այն ինչ որ ներկայացվում է, ներկայացվում է ոչ այն համատեքստում, ինչ որ կա։ Դա ինչ ցուցահանդեսն է, դուք լսել այդ մասին։ Դե լսել ենք, արդեն ցուցահանդեսը բացվել է։ Հիմա ես առաջարկում եմ Մոսկվային միանալ մեր զրույցին, Մոսկվայում Արմեն Ղազարյանն է, արվեստագիտության դոկտոր, միջազգային ճարտարապետության մասնակետ։ Արմեն, մեզ հետ արքիր է այ ձեր հերվից գնահատականը տեղի ունեցածի առնչությամբ, դուք ինչ եք մտածում, կատարվածը ինչպես պիտի որակել։
Այո, շնորհակալություն։ Ես առաջ հերթին ուզում եմ շնորհավորեմ Հայաստանի մշակույթի նախարարությանը և բոլոր կազմակերպողներին այս հիանալի ցուցահանդեսի։ Չեմ տեսել այս ցուցահանդեսը, բայց անշուշտ շատ ազդեցիկ էր և հենց այդ պատճառով էլ երևի Ադրբեջանը ամբոստացել է և ինչ որ փորձել է որոշ հակահարված տալ։ Ցավոք որոշ հակահարված, որ իր նպատակին ծառայել է, Արմեն։ Այո, այո, ծառայել է։ Եվ դա ինչ խոսք մեր պարտությունն է, բայց ցավոք այսօր մենք հավաքվել ենք այստեղ հիմնական մշակույթի գործիչները և արվեստաբանները, այլինչ սա իմ կարծիքով Հայաստանի դիվանագիտության դիվանագետների և քաղաքագետների պարտություններ, փոքր պարտություն, դրա պատճառները շատ են, հիմնականում մասնագետների պակասն է ըստ երևույթին։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի և Թուրքիայի դիրքորոշմանը, դա ոչ մի զարմանք չի առաջացնում և նույնիսկ չի առաջացնում զարմանք, որ այսպես հաջողվեց նրանց համոզել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ղեկավարությանը, բայց մյուս կողմից ինձ թվում է, որ Թուրքիայի դիվանագետների և մշակույթի նախարարության հետ կարելի էր մտնել ինչ-որ կոնտակտի մեջ, քանի որ ի տարբերություն Ադրբեջանի արդի Թուրքիան չի ժխտում, որ իր տարածքում հայկական ժառանգությունը ներկայումս ինչ-որ չափով պահպանվել, թեև տասնյակ տարիների ընթացքում ոչնչացվել է, բայց ըստ երևույթին արժեր ցուցահանդեսից առաջ դիվանագիտական ինչ-որ քայլեր անել Թուրքիայի հետ այս հարցում։ Դիվանագիտական, կարելի ասել, մեր դեսպանն է մասնակցել ցուցահանդեսին, ցուցահանդեսին պիտի ներկա գտնվեր Շարլ Անզնավուրը, ով վերջի պահին հրաժարվել է, այդպես է մեր ստացած տեղեկատվությունը, այդպիսին է, նա լսել է տեղի ունեցածի մասին և հրաժարվել է մասնակցությունից, այդպես է։ Լոս Անջելես, շնորհակալություն, Արմեն։ Եվ շնորհակալություն։ Հովհաննես Կարապետյան, ճարտարապետ, լսում եք մեզ։ Այո։ Այո, այո, նվեր։ Դուք գիտեք ինչ է տեղի ունեցել և հիմա մենք փորձում ենք հասկանալ, թե կարել էր խուսափել այդ տեղի ունեցածից և առասարակ մտածել այն ուղիների մասին, որոնք մեզ հեռու կպային նման միջադեպերից, մեր պատմամշակութային արժեքները աշխարհը պիտի իմանա, որը որտեղ է ծնվել և ինչ պատմություն ունի, մեզ հիմա խոչընդոտում են այդ ճանապարհին, դուք ինչ եք մտածում այս առնչությամբ։ Իդեպ ասեմ, նվեր, որ պարոն Կարապետյանը շատ հետաքրքիր թեորիա ունի այդ վերաբերյալ, խնդրեմ, ինչ նկատի ունեիր թերը, քարտեզը, որ ինչ քարտեզ օգտի ներկայացնի։ Նախ ասեմ, որ ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվել և չեմ էլ զբաղվելու։ Դե մենք հիմա քաղաքականությամբ չենք զբաղված։ Չէ, իմ անձի մասին է, ես պիտի դա նշեմ, թե ինչ տեսանկյունից գնահատել իմ խոսքը, որովհետև ես հիմա որպես ճարտարապետ ՅՈՒՆԵՍԿՕ-ի վարկը գնահատում եմ անհամատեղելի երկու երևույթների նկատմամբ դիվանագիտական սխալ։ Նրանք, եթե փորձել են կանխել դիվանագիտական սխալը, նրանք իրենք են թույլ տվել դիվանագիտական սխալ, որովհետև քաղաքականությունը որպես մարդկային գործունեության դրսևորում հենվում է ժամանակավոր արժեքների վրա և ենթակա է հաճախակի և այն էլ շատ դեպքում իրարամերժ փոփոխությունների վրա։ Եթե նրան որակի տեսանկյունից բնութագրենք, ապա քաղաքականության որակական իմաստը կլինի ճկունությունը, այսինքն ճկուն քաղաքականություն, որը որ ամբողջովին մարդու այդ դրսևորումը։ Մյուս կողմից մշակույթը հենվում է ճշմարտությունների վրա, և այդ ճշմարտությունները ձգտում են բացարձակ ճշմարտության, որը անցյալի պատմության և մշակույթի դինամիկայի մեջ կոչում ենք ձգտում աստվածանալուն։ Եվ սա պիտի համարենք որպես մենախոսություն, հոգևոր մենախոսություն, որտեղ ստեղծագործությունը ինքը հոգևոր խոստովանանք է։ Եվ նրա որակական բնութագիրը փաստորեն, նա հոգևոր տեսանկյունից չի կարող ճկուն լինել, հոգևոր արժեքը կամ կա, կամ չկա, նա շնոր է։
Da, ba, ima in concret, a inch կարող եք առաջարկել մեզ, ասենք, այս Concret առաջարկում եմ. Դուք առաջարկում եք չվստահել այլևս UNESCO-ին։ Չէ, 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 կյանքը շարունակում է, ես երբեք կողմ չեմ խուճապի մատնվելու, որովհետև մենք դրա կարիքը չունենք։ Չէ, խուճապի չեք մատնվել, վիրավորված ենք ընդամենը, խուճապի պետք չի մատնվել։ Շատ իզուր, որովհետև ամեն ասված խոսքը, եթե անտեղի է ասված, պարզապես ես համաձայն եմ Մոսկվայի մեր ընկերոջ հետ, Արմեն Ղազարյանի հետ, որը նշեց, որ դա դիվանագիտական հարց է, և այդ առումով ես պիտի առաջարկեմ մշակույթի նախարարության մեջ ստեղծել հատուկ դիվանագետների խումբ, նստած է մշակույթի նախարարության դիվանագետը, արտաքին կապերի բաժնի ղեկավար։ Եթե նա նրան պետք է մշակույթի նախարարության արտաքին գործերի նախարարը, հրաշալի է ասված, ես նրանք ասեի միջազգային նախարար, որովհետև պիտի ներկայացնի ամբողջ հանգուշակութը։ Դե հիմա այդ մակարդակել հարց կուղենք միջազգային նախարարին, որովհետև մենք իրոք այդ տեսանկյունից, այդ մասշտաբով պիտի ներկայացնենք, որովհետև մենք մշակույթ ենք ներկայացնում, մեր մշակույթը իր ձևով ազգային է եղել իր գոյության առաջ օրից մինչև այսօր, բայց բովանդակությամբ համամարդկային։ Եվ աշխարի որևէ երկրում, որևէ գաղտոջաղում հայկական համայնքը երբևէ քաղաքական հարց չի հետապնդել, և երբևէ ես չեմ լսել, և պիտի հարց ուղեմ մշակույթի նախարարությանը ուղված, արդյոք հիշում եք որևէ մեկ այլ ազգային դրսևորում մշակույթային, որ հավակնություն ունենա հայկական արվեստի նմուշների համար, օրինակ մեր մյուս հարևանը Պարսկաստանը, այսինքն նման նախադեպեր աշխարհում կան մյուսների մոտ, մյուս ազգերի հետ այսպիսի բաներ պատահում, այո, պիտի որակել դա, տեսնել է, այո, որովհետև ես չեմ հիշում որևէ դեպք, որ մենք պիտի ընդմիջենք մեր զրույցը գովազդային դաթարով և կվերադառնանք, դուք խոսեք անպայման, այժմ մեկ երկու րոպեով հայկական աշխարհը կընդմիջի իր աշխատանքը, կվերադառնանք դաթարից հետո։ Դուք դիտում եք հայկական աշխարհի հերթական թողարկումը և հերթական կապը Բեյրութի հետ է, որտեղ աշխատում է Շիրազ Ջերեչյանը։ Բերութում մեր հյուրը Սակո Արյանն է, բանաստեղծ հրապարակախոս, անշուշտ դուք հետևում էիք մեր զրույցի առաջին հատվածին, և հիմա գրեթե նույն հարցը, պիտի ձեզ ուղեմ, դուք ինչ կարաչարկեք, ինչ կարելի էր անել, որպեսզի մենք չհայտնվենք այս իրավիճակում։ Ուրեմն նախ սիրելի նվեր, պետք է ասել, որ մենք որպես ազգ լուրջ խնդիր ունենք հաշվետվության, այսինքն մենք հաշվետվության ավանդույթ չունենք։ Երեք UNESCO-ն էր, որ խապանեց, մեր խաչկարերու մասին գադարված ցուցահանդեսը խանգարեց, այսպես ասած, վաղը ուրիշ մարմին մգրնա նույն բանը անել, և մենք քանի մօրի հետ պիտի մոռանանք այս ամենը, ադիգա մեծ խնդիր է մեզ համար։ Հիմա մենք փորձում ենք չմոռանալ անպայման։ Իհարկե, իհարկե, պետք է հիշել, որ օրինակ այս բաները, այս ակտերը նորություն չեն, սիրելի նվեր, մեզ համար, վերջինը ինչպես դիգին Երանուհի Մարկարյանը նշեց, նոր ճյուղայի մեջ կադարվածներ, որ ահավոր է, և լավ է, որ մշակույթի նախարարությունը այդ հարցով դիմաց է նույնիսկ UNESCO-ին, նոր ճյուղայի մեջ կադարվածը ահավոր բաներ, որում մասին Հայաստանի մամուլը գրեց, բայց պետք եղած արձականքը դեղի չունեցավ։ Այս բաները ակնկալելի են, թե թուրքերեն, թե հատկապես ազերիներեն, որովհետև մենք այս ժողովուրդներուն հետ խնդիր ունենք, և մեր պատերազմը դագավին ավարտած չէ, պատերազմը գլինի գրնալալ գրվի տաշտում, գրնալալ մշակույթի ոլորտում, իսկ ասելը, որ UNESCO-ն քաղաքական միավոր չէ, ես այդ մեկը սխալ կհամարեմ, որովհետև մշակույթը ինքնին քաղաքականության մեկ արդարադրությունն է, մեկ ձևն է, մեկ մասնիկն է, մեզ համար կարևոր է, որ մենք մտածենք, որ վաղը ինչ պիտի լինենք, այս խնդիրը պետք է Հայաստանը կրկե գլխավորապար, մշակույթի նախարարությունը այս ուղղությամբ մեծ ընելիք ունի, ես կհավատամ նաև Սպիրկի նախարարությունը, մենք ահավոր ուժեր ունենք Սպիրկում, որ այս գործերում մեջ գրնան ընելիք ունենալ, պատմապան, լուսանգարող, գրող, ֆիլմ արտադրող, և եթե մենք տնենք թիրախ, ինչպես քիչ առաջ Արմեն Ղազարյանը կնշեր, եթե մենք մեր ընելիքը կիտնանք վաղվան համար, կգարձեմ, որ գործը ավելի հեշտ կլինի, մեր ընելիքը չէ սիրելի նվեր հագատարցելը, մեր ընելիքը նախաձեռնելն է, ես ադոր կհավատամ, մենք պետք է նախաձեռնենք, պետք է աշխարհին ներգայացնենք, և առանց լացուգոցի, առանց կարոզելու, պարզապես ասենք մեր անցյալի մասին, մեր մշակույթային հարստություններու մասին, և անցնենք առաջ, և չմնանք դիդողի տերի մասին, ահա Վասիկ,
Azerbaijan ինչպես հարվածեց մեզի, երբ որ UNESCO-ն միջազգային ցուցահանդես կփանա խաչքարներն ու նվիրված վերջին մեդասանորերորդ բաղուն գխանկարե կորձը։ Սա ինչ կնշանակի։ Շատ կարևոր հանգրվանում ենք մենք։ Տեսեք, քայլը ձեռնարկվել հայկական ցուցահանդեսը ձախողելու համար, եւ հայկական կողմը առաջի տպավորությունն այդպեսին է, առ այսօր այդպեսին է, որ կոնկրետ միջոցներ ձեռք չի առել այդ իրավիճակը հարտելու կամ ինչ որ մի բան անելու։ Համաձայն չեք այն մարդկանց հետ, ովքեր ասում են, որ պետք է մենք պիտի ավելի կորս լինենք, կտրուկ լինենք, ի վերջո նրանք թույլ են տվել բաներ, որը չի կարելի եւ որևէ ժողովրդի չի արվում այդպիսի բան։ Երբ խաչքարի վրայից հանում են տեղանունը, ծագումը, տարեթիվը, բա այլ ինչպես պիտի իմանան այդ խաչքարը որտեղին է եւ որ ազգին է պատկանում։ Ուրեմն տեսեք, ես մի փոքր ասեմ, մնացած արդեն Երանուին կլրացնի։ Անշուշտ ինքը երևույթ է, ինչ որ կատարվեց ցուցանդեսի ընթացքում, բոլորիս համար ոչ միայն անհասկանալի, այլև անընդունելի։ Դա միանշանակ այդպես է։ Բայց միևնույն ժամանակ, անգամ երբ որ այդ ենթագրերը հանել էին խաչքարների կամ լուսանկարների կողքից, փորձել էին հանել եւ արգելել քարտեզի ցուցադրությունը, ինքը հակադարձ երևույթ առաջացրեց համաշխարհային հանրության կողմից։ Միևնույն է, այդ ցուցահանդեսը ավելի շատ այցելուներ ունեցավ եւ ավելի շատ թվով մարդկանց հնարավորություն տվեց ծանոթանալու եւ հասկանալու, որ իսկապես խաչքարը հայկական։ Ինքը երևույթը մեզ համար ոչ միայն անընդունելի էր, այլև անդուր, այսպես ասեմ։ Բայց միևնույն ժամանակ դա այն կարող է լինել այն եղանակներից մեկը, որը ոչ ցանկալի եղանակ է, բայց այն եղանակներից մեկը, որի միջոցով էլի կարող ենք խոսել, ներկայացնել հայկական մշակույթը, մշակութային ժառանգությունը։ Հասկանալի է, որ մենք ինքներս նկատում ենք եւ նախարարությունը եւ մշակույթի գործիչները, որտեղ բոլորը հնչեցրեցին, որ պիտի ամեն ջանք եռան գործադրենք, որպեսզի հայկական մշակութային ժառանգությունը հանրահռչակենք։ Եւ մենք շատ լավ գիտենք, որ մենք ունենք բազմաթիվ խնդիրներ այս տեսանկյունից Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Դա ոչ միայն UNESCO-ի մակարդակով է լինում նման խոչընդոտներ, նման խոչընդոտները Ադրբեջանը փորձում է իրականացնել նաեւ մյուս միջազգային կազմակերպությունների ձևաչափով։ Ես ուղղակի վերջացնեմ, բայց այս պարագայում մենք պետք է նայենք հետևյալը։ Ինչ պիտի անենք հետագա քայլերից։ Եթե մենք գտնում ենք, նկատում եմ նախարարությունը, որ պետք է ոչ թե դրանից հետ կանգնել կամ բոյկոտի ճանապարհով գնալ, այլ ընդհակառակը մշակել նոր քայլեր, նոր միջոցներ ձեռնարկել։ Նույն UNESCO-ի մեկ այլ միջազգային կազմակերպությունների ժամանակ։ Ճիշտ է, իհարկե, դրամաբանությունը այստեղ է ուշում, բայց մենք ինչ պիտի անենք այդ ժամանակ։ Ես ուզում եմ հենց ձեզանից հարցնել։ Դուք ձեզ դիմել որևէ պատասխանատուի հետ խոսեցիք այդ օրը UNESCO-ի, թե ինչու է այս քայլին դիմում։ UNESCO-ի գլխավոր քարտուղարը տեղում չէր, Փարիզում չէր գտնվում այդ ընթացքում, հետո պատասխանատու չկար։ Պատասխանատու որևէ անձ այդ պահին մենք չկարողացանք գտնել, հիմնականում հեռախոսային ցուցումներով էր ամեն ինչ կատարվում։ Այնուամենայնիվ ես նշեմ, պետք է հարցը դիտարկել նաև այս տեսանկյունից։ Հենց այդ պահին մենք իհարկե առաջին որպես հայ, որպես ազգի կողմնակից մարդ եւ ազգային պատասխանատու ոնց կարելի է գտնել անի խոսքը։ Տեսեք, կար քարտեզ, որի վրա ամբողջովին այդ ցուցահանդեսում ներկայացված լուսանկարների տեղավայրերը թվերով հաջորդականությամբ ներկայացված էին քարտեզի վրա։ Քարտեզը սկզբից UNESCO-ն ասաց, որ ունեք քարտեզ, հանեք տեղանունները, այդպիսով հարցը կլուծվի։ Իհարկե տեղանունները հանելուց հետո քարտեզն էլ հանեցին, պահանջեցին, որ քարտեզն էլ դուրս գա, իհարկե մենք դեմ գնացինք, այնտեղ մեծ բացատրագրեր կային, բավականին մեծ Պատրիկ Տոնապետյանի բացատրագրերը խաչքարայի մշակույթի վերաբերյալ, որտեղ արտարծվում էր նաև ջուղայի խնդիրը, այդ ամբողջ տեքստերին մենք թույլ չտվեցինք ձեռք տալ։ Մեծ բացատրագրերը, բավականին մեծ բաներների վրա տեքստերը պահպանվել են։ Քարտեզի հանելն էլ հակադարձ քայլ այսպեսին եղավ։ Մենք մեզ հետ տարել էինք ցուցահանդեսի ամբողջ կատալոգը, և այդ կատալոգը բոլոր մասնակիցներին բաժանվեցին։ Նույն ընթացքում մի քանի կոնվենցիաների միջկառավարական կոմիտեների նիստեր էին ընդունում։ Բնականաբար UNESCO-ին անդամակցող 100-ից ավելի պետությունների ներկայացուցիչներ այդ տարբեր կոնվենցիաների ներկա էին, և նրանք բոլորը գալիս էին ցուցահանդեսը դիտում էին։ Բոլորին բաժանվել է
բոլոր հյուրերի, նաև մեր դեսպանության կողմից հրավիրված բոլոր դիվանագիտական ներկայացուցիչներին, տարբեր պետությունների կատալոգը բոլորին բաժանվել է, որտեղ կային եւ այդ խաչքարերը իրենց տեղանուններով, տեղավայրերով եւ նաև քարտեզը, որտեղ այդ ամենը տեղակայված էր։ Եվ միաժամանակ մենք ցուցադրել ենք ամբողջ այդ ցուցահանդեսի ընթացքում ցուցադրվել են ոչ միայն խաչքարային մշակույթի վերաբերյալ տեսաֆիլմեր, այլ նաև ջուղայի մասին պատմող վավերագրական ֆիլմը։ Լավ, շնորհակալություն, մենք դեռ կգանք։ Դրան ես առաջարկում եմ Լոս Անջելեսը միանամես եւ լսենք Հովանես Ղարաբեկյանին, ճարտարապետ։ Մենք այստեղ վիճարկում ենք, կարծես թե ինչ կարելի էր անել եւ անելիքներից մեկը պետք էր հրաժարվել ցուցահանդեսից։ Դա ավելի մեծ աղմուկ կարող է բարձրացնել եւ մենք էլ կարծես թե վիրավորված չէինք զգամ ես։ Ինչ է կարծում, դա տարբերակներից մեկն էր թե ոչ։ Ես չեմ կարծում, որ հրաժարվելը պիտի ապագայում որթեգրվի որևէ գործողությանը հակազդելու միջոց։ Ես կառաջարկեի մշակույթի լայնությունը եւ խորությունը հասնել այն աստիճանի, որ որևէ ազգային մշակույթ կամ անհատի մշակույթ այդ թեմայով, այդ խորության վրա ասելիք չունենա։ Երկտաներին Միացյալ Նահանգներում տարբեր հերոսածրագրերի դրսևորվում է նոր մոտեցում մարդկու պատմության, մարդկային կուլտուրայի պատմության նկատմամբ, եւ եթե դուք հետեւում եք, հիմա կատարվում են հետազոտություններ եւ աշխարհա բանի հետա բաներ, պեղումներ, մարդկության պատմությունը տեղափոխում են 13,000 տարվա պատմություն, եւ Los Angeles Times թերթում հոդված եղավ, որ մարդկության պատմությունը նորից պետքա վերագրվի։ Այսինքն մեզ պետք է ծանոթանալ այսօրվա խաղի օրենքներին եւ երբեք չզիջել որևէ իմաստով, որովհետեւ մեր մշակույթը այնքան հզոր եւ այնքան երկար ճանապարհ է անցել, որ մեզ պետք չէ մանր խնդիրների մեջ կենտրոնանալ եւ բանը վախենալ ինչ որ մի բանից։ Այսինքն խաչքարերի կենսագրությունը աղավաղելը դա մանր խնդիր է համարում։ Չէ, խաչքարերի կենսագրությունը աղավաղելը ընդհանրապես մանրխնդիր չի։ Աշխարհի որևէ ազգ խաչքար չունի։ Խաչքարերը միայն հայերի ստեղծագործությունն են, եւ նրանք նույնիսկ նախաքրիստոնեական պաշտանմունքի եւ մշակույթային բոլոր դրսերի մեջ արտահայտված են։ Խաչի պաշտանմունքի հարցն է։ Եվ խաչքարը աշխարհում միայն հայ մշակույթի արդյունք է, որևէ մեկը լինի դա ալբանացի կամ որևէ ալբանիայի հարևանությամբ ապրող որևէ ազգային մշակույթ, նա չի կարող ասելը մի բան է եւ դա պիտի ապացուցվի, բայց դրանով պիտի զբաղվի հատուկ թիմ, որը կարողանի տարիներ շարունակ զբաղվել ամբողջ զանգվածը ժողովրդի չկենտրոնացի դրա վրա։ Սակո Արյանը Բերութում է բանաստեղծ հրապարակը, խոս դուք ինչ կասեք։ Ինչու՞ վերաբերից էր Լոս Անջելեսի հյուրին Բարոն Ղարախանյանին։ Պետք է ասել, որ ինք առաջարկե ընդառաջ դուրս հանել մեր մշակութային ժառանգությունները քաղաքական կոնտեքստեն։ Ինչպես կարելի է անել այդպիսի բան։ Դրվազնալով, որ խաչքարերու չարտը կամ խաչքարերու բջացումը արդյունք է քաղաքական մի խնդրի, այսինքն մենք մեր հարևաններուն այդ քաղաքական խնդիր ունենք, պատմական խնդիր ունենք, եւ ադիգա ընդանուր այդ խնդրի մեջ ուղղակի երակ մնե, բան մնե, այսինքն ադ ընտանուր խնդրի մեջ հարց մնա այս եղածը, եւ մենք չենք կնար քաղաքական կոնտեքստեն վերացնել այս մեկը։ Այլ ուղիով ես պիտի առաջարկեմ, ինչպես քիչ առաջ հյուրերեն մեկը նշեց, նոր ծևի դիալոգը թուրքերուն հետ, այսինքն քո հագարագորդի դալ այնպիսի պաստեր, որ հագարագորդը սկսի մտածել, թե ինչ կնի, թե ինչպես այն ցերկերը, որ նոր ճուղայի մեջ խաչքարեր քանդեցին մուրջի ձանր հարվածներով, պետք է իմանան, որ ինչ կնեն։ Սա խաղ չէ, սա մարդկային խիղճի, մարդկային ցոլկի, ճագադակրի եւ հարադեւության մասին է խոսքը։ Նաեւ պետք է նշել, որ մենք հարևաններ ենք, այդ մեկը պետք է միշտ փոխիլադոր մասին։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Հիմա գանք Երևան եւ փորձենք հասկանալ, մենք ճիշտ ենք վարվել, ինչու ենք ճիշտ վարվել, եթե այդպես ենք վարվել, ինչպես կարող ենք վարվել։ Ես որպես առանցքային հարց ուզում եմ մեջ վերել մի կտոր ՅՈՒՆԵՍԿՕ-ի պատասխանից, իդեպ նրանք պատասխանել են երկու ուշացումով։ Հայտագիր են ներ
ներկայացրել հայտագիր, թե ինչու են այդպես վարվել։ Պաշտոնը հայտագիր է ներկայացրել համաձայնացրելով անշուշտ լավորտ նախարարը։ Վիկտորիա Կալինինան ՅՈՒՆԵՍԿՕ-ից պատասխանել է հայկական կողմին։ Ցուցահանդեսի ներկայացված ցուցանմուշներին ցանոթանալուց հետո պարզ դարձավ, որ դրանցից մի քանիսը կարող են վնասել միջազգային փոխմբռման եւ համագործակցության ոգուն, որով համակված է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ամբողջ գործունեությունը կամ էլ դուրս են գալիս կազմակերպության մանդատի սահմաններից։ Ընդունում եք այս պոտեցումը։ Ոչ, չենք ընդունում անշուշտ։ Լավ, ես չշարադրեմ մնացածը, դուք գիտեք արդեն ինչ ոգով է գրված։ Մենք պատասխանել ենք այս նամակին։ Դրան պատասխանելու իրավասությունը ունի արտգործ նախարարությունը եւ իրենք հավանաբար կպատրաստեն համապատասխան նամակը, որ ու պատասխանի արժանի։ Միանշանակ կպատասխանվի, ինք համապատասխան չի մնա, դա հաստ այդպես կլինի։ Բայց ինչ վերաբերում է բուն երևույթին, ես գտնում եմ, որ բոյկոտելու տարբերակը այս պարագայում տեղին չէր, ինչու, որովհետեւ Նայրոբիից հետո սա առաջին քայլն էր, որի միջոցով մենք պետք է հանրահարչակեին խաչքարն ու խաչքարի արվեստը։ Այսինքն մենք պետք է ցույց տանք աշխարհին նորից եւս մեկ անգամ, որովհետեւ Նայրոբիում իսկապես մեծ, կարելի ասել, կռիվ էր գնում Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ մեր հայտը անցկացնելու եւ որպես հայկական խաչքարագործական խաչքարի արվեստը ներկայացնելու տեսանկյունից։ Այդ պայքարի արդյունքում իհարկե երկարատև հետ կուլիսային բանակցությունների ներկայացնելու համապատասխան նյութերը տրամադրելու արդյունքում մենք կարողացանք հաղթել։ Հիմա հաղթանակի հաջորդ քայլը պիտի լիներ այս ցուցահանդեսը։ Անշուշտ, ասում եմ, եթե մենք դա բոյկոտենք, դա հավանաբար շատ ավելի ձեռնտու կլիներ Ադրբեջանին։ Շատ դրամաբանական եւ ճիշտ բան եք առաջարկում միգուցե, բայց եթե ՅՈՒՆԵՍԿՕ-ն մտածում է, որ մի անգամ հաջողվեց նրանց մեզ զրկելը, բնական եւ իրավացիորեն ներկայանալու ցուցահանդեսից, չի անի նույնը հաջորդ անգամ։ Մենք ավելի խելացի կգտնվենք այս անգամ, հաշվի առնելով, որ ՅՈՒՆ, այսինքն այս քայլին մենք դրամաբանորեն այդքան ոչ թե պատրաստ չէինք, այլ չէինք կարող ենթադրել, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այն բանից հետո, երբ որ Նայրոբիում դա ընդունվել է եւ հայտը դարձել է ըստ էության արդեն իրականություն եւ համաշխարհային հանրության կողմից ճանաչվել է, որ խաչքարը դա հայկական արմատներ ունի, չի կարող ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից այլ արձագանք ունենալ։ Եթե մենք ենթադրեինք, որ դա Նայրոբիից հետո կարող է նաեւ Փարիզում ՅՈՒՆԵՍԿՕ-ի կողմից նման զարգացում ունենալ, անշուշտ մենք էստեղ էլ մեր տեսեք, մենք մեզ հետ կներեք, ես ուղղակի վերջացնեմ, մենք մեզ հետ տարել ենք եւ ֆիլմերը եւ գրքերը, տարել ենք անգամ խաչքարագործին, որը տեղում պետք է պատրաստեր եւ ներկայացներ խաչքար կենթանի արվեստը, մշակույթը, այսինքն ներկայանալ որպես գրող այդ մշակույթի, այսինքն մենք փորձել ենք էլի քայլեր ձեռնարկել ներկայացնելու եւ բոլորին ցույց տալու, որ դա իսկապես այդպես է, նկատի ունենալով, որ իսկապես ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդհանրապես աշխարհում ճանաչված է որպես ոչ քաղաքական կազմակերպություն եւ կառույց, այլ նա մշակութային, կրթական, սոցիալական խնդիրներին է ուղված իր գործունեությամբ, դրամաբանորեն ենթադրել, որ խնդիրը կքաղաքականացվեր եւ այդ աստիճան կքաղաքականացվեր, դա մի քիչ հասկանալի է։ Դուք հիշում եք Հարվարդի դեպքը, երբ նման իրավիճակում հայտնվել էին Միացյալ Նահանգներում խաչքար, հիշեցիք, Հարվարդը շատ ճիշտ էր պահել համալսարանին եւ դուրս էր եկել քաղաքականությունից, ասել էր այս մշակութային արժեքները այս ժողովրդին են պատկանում եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ն դա չարեց։ Հիմա ես ուզում եմ դա նորից ձեզ ուղված հարց որպես ձևակերպել, ինչու գնաց այդ քայլին, մտածել եք երբեւե, ինչը ստիպեց նրան դա անել։ Ես կարող եմ ուղղակի կանխատել, ուղղակի ասել կանխակալ միգուցե կլինի իմ կարծիքը, բայց այնուամենայնիվ իմ ենթադրությունը միգուցե նաև սուբյեկտիվ։ Ադրբեջանը մի պետություն է, որը ունի իր ներկայացուցիչներ, իր քաղաքացի աշխատողները ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայանում։ Մենք չունենք ցավոք, որոնք շատ արագ արձագանքում են իրենց պետության անվան հետ կապված ցանկացած միջոցառմանը։ Եվ չմոռանանք եւս մեկ հանգամանք. Ադրբեջանը մեկ պետություն է, որը ՅՈՒՆԵՍԿՕ-ի հիմնադրամին պաշտոնապես յուրաքանչյուր տարի վճարում է, մուծում է այդ հիմնադրամ 1.5 միլիոն դոլար գումար։ Քիչ հանգամանք չի այսօրվա դրությամբ։ Դուք շատ կարևոր բաներ եք ասում, հա, որի պատճառով կարելի է արդեն ՅՈՒՆԵՍԿՕ-ին կասկածի տակ վերցնել։ Դե չպիտի ՅՈՒՆԵՍԿՕ-ն քաղաքականանա։
Այնուամենայնիվ դա չպիտի նրա մշակութային քաղաքականության վրա որևէ ազդեցություն ունենալ, բայց արի ու տես, որ կարող են նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ի չընդհանրացնեն գլխավոր տնօրենի հիմա կատարած քայլերը, չասենք որ ընդհանուր ՅՈՒՆԵՍԿՕ-ի բոլոր այնտեղ կային աշխատակիցներ, որոնք իսկապես հասկանում էին մեզ եւ գտնում էին, որ մենք ճիշտ ենք, բայց ստիպված էին, ասում էին, գիտեք, ցավոք մենք այս պահին հրահանգենք ստացել այս անելու կամ այն անելու։ Լավ, իսկ առ այսօր որևէ պատասխանատու ՅՈՒՆԵՍԿՕ-ից խոսել է այս մասին։ Բացի այս նամակը, ոչ մեկը։ Դա էլ է ինչ որ մտորելու տեղի տալիս համաձայն։ Գիտեք, իրենք հավանաբար հասկացել են, որ քայլը այնքան էլ ճիշտ չի արվել, որովհետև ես կուզենայի ասել, որ մենք ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ բավականին ակտիվ ենք համագործակցում տարբեր ձևաչափերով եւ իրականացնում բազմաթիվ ծրագրեր, ոչ գրանտային, այլ իսկապես երկկողմ համագործակցության շրջանակներ, որոնք շատ լավ են անցնում եւ որևէ խնդիր քաղաքականացված երբեւե չի եղել։ Շնորհակալություն հաղորդման այսօրվա մասնակցելու համար։ Շնորհակալություն հայտնենք նաև մեր հյուրերին Սփյուռքի, Երևանում Երանուհի Մարգարյանն էր, Մշակույթի նախարարության Մշակութային ժառանգության և ժողովրդական արհեստների վարչության գլխավոր մասնագետ, Սվետլանա Սահակյանը Մշակույթի նախարարության արտաքին կապերի վարչության պետ, Լոս Անջելեսում Դերենիկ Յապունջյանի հյուրը Հովանես Կարաբեկյանն էր ճարտարապետ, Մոսկվայում Վահե Ավանեսյանը հրավիրել էր Արմեն Ղազարյանին, արվեստագիտության դոկտոր, միջազգային ճարտարապետության մասնագետ, և վերջապես Բեյրութում Շիրազ Ջերեջյանը և բանաստեղծ հրապարակախոս Սակո Արյանը։ Այսքանը, հաջողություն։